վախ ես ինչ սիրունա, աստված իմ, աման, վայ, սա իմ խոսքերը չեն, սա Աննա Գարեգենյանի խոսքեր են, որ ողջ ընթացքում այսպես կոմենտներ էր անում, իհարկե կնոջ եւ աղջկա լավագույն ընկերը իհարկե Զարթն է բարեկամներ։ Եվ այն էլ պատմական արժեքավոր եւ հայկական պատմությունը իր հետ բերող Զարթերը։ Ինչպես որ խոստացել ենք բարեկամներ, այսպես կամաց-կամաց գնում ենք դեպի երաժշտական մեր հյուրերին, ասենք որ այս տարի հուլիս ամսին Ֆրանսիայի Գրենոբլ քաղաքում տեղի ունենալու դիվերսիթի երաժշտական փառատոնը, Սևանը որպես քույր քաղաք ստացել հրավեր մասնակցելու փառատոնին։ Գամա բենդը, որը բաղկացած է Սևանցի տաղանդավոր երաժիշտներից, այս տարի կներկայացնի Սևան քաղաքը։ Փառատոնի ընթացքում կընտրվի հիմնական մեկ երգ, բայց խումբը աշխատում է մինչև ամառ ունենալ ամբողջական նվազագույնը 12 երգից բաղկացած երգացանք կամ ալբոմ։ Այնուամենայնիվ, տեսնենք ինչ է սպասվում մեզ խմբի ստեղծման գործունեության ոճի և նախապատրաստական փուլի մասին հետաքրքիր մանրամասները կբացահայտենք հենց մեր տաղավարում։ Մեր տաղավարում են Գամա խմբի բաս գիտարահար Մերի Մկրտչյանը, բարև ձեզ։ Բարի լույս։ Սոլո գիտարը Արտյոմ Ադամյանը, բարի լույս, և Սևան երիտասարդական ակումբի հասարակական կազմակերպության նախագահ խմբի համակարգող Գոհար Մնացականյանը, բարի լույս։ Նախ հենց ամենասկզբից ասենք, որ մի տեսակ տարօրինակ է բաս գիտարահար Մերի Մկրտչյանը, որովհետև թավ ջութակահար գիտենք, կոնտրաբաս գիտենք, բայց բաս գիտար այդքան էլ չի հանդիպում։ Ասենք հենց ամենասկզբից ինչպես ստացվեց բաս գիտարի ընտրությունը, դաշնամուր չկար տունը։ Իմ համար էլ էր իրականում նորություն բաս գիտարը, որովհետև սովորել եմ, ջութակահար եմ, առաջին մասնագիտությամբ նվագում եմ ջութակ և դաշնամուր, ու երբ որ պիտի խումբը հավաքվեն, դրանից որոշ ժամանակ առաջ այդպես փորձել էինք, ընկերներով հավաքվում էինք, նվագում էինք, մեր Գուրգենը խմբի մյուս անդամը անդադար ասում էր, «Վայ, ինչ լավ կլինի, ստեղ մի հատ բասիստ չունենք, մի հատ բասիստ չունենք»։ Մեկ էլ ասեց, «Ստեղ նկատի ունենք Սևանում, Գամայում»։ Սևանում առհասարակ այդպես։ Պաստորեն, մենք հիմա զրուցում ենք Սևան քաղաքի միակ և անկրկնելի բաս գիտարահարի Մերի Մկրտչյանի հետ։ Այդպես փորձեցի մի քանի բան, ու ասես Գուրգենը ոգևորված աչքերով նայում էր վրա, «Վայ, ինչ լավ է ստացվում, ու անցան երկար ամիսներ դրանից հետո անցավ, երբ որ արդեն պետք է խումբը հավաքվեր, ոնք է Գոհարը զանգում է ինձ, ասում է, «Մեր, հելելու Սիգուրգենն ասում է, դուք աղա բաս գիտար նվագես»։ Ես էլ չգիտեմ, ու այդպես որ վերցրեցին, փորձեցին։ Բայց Լարա, երկուստեն Լարային են, եթե չեմ սխալվում, հեռու են իրարից, թե։ Նույն գործիք, նույն բնույթն է, այսինքն, մի քիչ դա ջութակի վրա, ինչպես գիտենք, ջութակը ավելի լսողության վրա հիմնված է, իսկ բաս գիտարի վրա, հա, արդեն գիտեմ էլ ես դա։ Եթե մարդը կարողանում է պիցիկատո անել ջութակի վրա, ապա բաս գիտարին չէ, որ պիցիկատո չէ։ Իրականում ջութակից հետո բաս գիտարը ահագին հիմա մասերը բավականին վնասված վիճակում են, բայց կսովորեմ։ Արդյոք ընդհանրապես Գաման երաժիշտների, ովքեր որ նաև նոր-նոր են սովորում, ամենաչսիրելի երևույթն է Գամաներ նվագելուց վատ բան չկա, ովքեր որ նոր-նոր սկսում են։ Ինչպես ընտրվեց խմբի անունը եւ ինչու Գամա։ Ճիշտ է, սպոնտան ընտրեցինք անունը Facebook-ի չաթում մեր համար նստած։ Մի քանի ժամ որոշում էինք ինչ կնենք, ասես մի քանի ժամ անընդհատ մտածում էինք, բայց վերջում Գոհարը տենց ասեց, «Ո՞վ սենց անենք»։ Իսկ Գոհարը սենցը հենց Գամայի մասին է խոսքը, թե ուրիշ Գամայի։ Այսինքն դա խմբի անդամների անվան առաջին տարերի համադրությունն է։ Առաջին հերթին Արմենակ, Մերի, Մարիամ եւ Արտյոմ։ Արտյոմ, որ եկան եւ ակամայից դարձան երաժշտական անվան, երաժշտական տերմին։ Եկեք նաեւ փորձենք հասկանալ անվան, մինչ անվան փուլին հասնելը։ Ինչպես է թիմը հավաքվել գաղափարի շուրջ, դուք միա ճանաչում եք իրար, թե նոր եք ծանոթացել, ինչպես է եղել այս ընթացքը։ Իրական միշտ ուզեցել ենք շատ տարբեր ժամանակներ բենդեր հավաքել, մենք ունենք Բոհեմ Արվեստանոցն, որը հարթակ է երաժշտների համար հավաքվելու, փորձել անելու, եւ առանձին երաժիշտներ որպես այդպեսի շատ հաճախ ենք ունենում հյուր։ Եվ երբ որ հրավեր է եկավ Սևան քաղաքին եւ մեր քաղաքապետանը դիմեց, որպեսի հավաքենք երաժիշտներ ու փորձենք միասին նվագել, ես մի բան շատ լավ հասկացա այս ընթացքում, որ շատ հեշտ է առանձին երաժիշտների հետ աշխատել, իրենք շատ լավն են առանձին, բայց միասին միշտ չի որ ստացվում է, այո, իրար հետ այդ Գամա ստեղծել, այսինքն իրար հետ ներդաշնակ լինել, մեկը մյուսի ճաշակը հարգի եւ այլն, բարդ բան է։ Եվ այս պարագայում փորձեցինք բնականաբար առաջին հերթին ներառել են մարդկանց, ովքեր իրար գոնե ճանաչում են միասին, թեկուզ տարբեր իվենտների ժամանակ քիչ թե շատ նվագել են, այսինքն իրար երաժշտական լեզու գոնե հասկանում են,
Եվ հա, այն մարդիկ, ովքեր որ թեկուս եւ մի քիչ ոնց որ խմբի մեջ չէին, արդեն բնականաբար իրար հետ նվագելուց արդեն շատ լավ այսպես ներդաշնակում են դառել, ինչի համար շատ այնց ուրախ եմ ու շնորհակալ եմ, որ այս առիթը եղավ, որը ստիպեց, անկեղծ եմ ասում ստիպեց, որովհետեւ եթե մնար մեր ցանկության այնց անընդհատ ինչ որ հավաքում նվագում են մի քանի ժամանակ, հետագա մոտիվացիա չկա, հա, ծվրվում են։ Եվ շատ լավ է, որ սա դարձավ առիթ, որպեսզի այդ այս երաժիշտներին իրար հետ աշխատելու, մի քիչ մշակույթ իրանք էլ ձեռք բերեն իրար հետ։ Պաստորեն պիտի ֆիքսենք, որ Սևան քաղաքի դեռ միակ կազմավորված բենդն է։ Այո, ընդհանրապես պաշտոնապես միակ կազմավորված բենդն է։ Այո, իհարկե կան բենդեր, որոնք որ հավաքվում են, նվագում են իրար հետ, գալիս են Երևան։ Եկեք նաև հասկանանք, ինչ ժանրում եք ստեղծագործում եւ ինչ երկացանք կա, եւ միինչեւ կպատասխանեք, ուզում եմ շնորհավորել, այսօր ռոքնռոլի համաշխարհային օրն է։ Այո, ու եթե ասում եք, որ պետք է նաև դիտարկել, որ որևէ նաև այսպես թելիկներ եւ արմատներ կա ռոքնռոլի հետ կապված։ Խնդրեմ, համեցեք։ Երկացանքը հիմնականում այսպես երկու ուղություն ունենք, հա, երկերը ընտրելու։ Առաջինը դա հիմնականում մեր հայկական ժողովրդական երկերն են ավելի նոր մշակմամբ, մենք ինչպես կներկայացնենք դրան, եւ երկրորդ ամենակարևոր փաստը, հա, մեր խմբի երկացանկի մասին, որ մենք վերցրել ենք երգեր, որոնք ծնվել են հենց մեր տարածաշրջանում։ Ահա։ Այսինքն կոմպոզիտորը, ստեղծողները երգի այսպես ասենք գյուղացիներն են, հա, ֆոլկլորիկ։ Իսկ ասեք, ինչ որ գուսաների կամ հայտի երգեր, որ մենք բոլորս գիտենք, բայց այդ չգիտենք, որ նրանք օրինակ ծերված են կամ գեղարքունքի մարդիկ։ Չէ, այդ երգերը դուք հիմնականում չգիտեք, ախիմ հիմա իրանք չեն մշակում դրանք, բայց օրինակ ախիմ հայրենիքի ջուրը ու լիքը տեսակ երգեր, որոնք որ նույնիսկ ջրի հետ է կապված։ Հա, մի քիչ։ Մեզ համար էլ շատ հետաքրքիր էր, որ մենք էլ անցած տարի բացահայտեցինք, որ իրականում մարդով ստեղծել այդ երգը մեր մարզիցը Մարտունու տարածաշրջանից իհարկե, հա, բայց շատ հետ է Հայրիկ Ղազարյանը, հա, եւ շատ երգեր, որ մենք մանկուց անընդհատ լսել էինք, բայց երբեւե չենք մտածել, որ նա Փաստորեն կիսվեց երկու մասի, հայկականությամբ երգեր եւ բոլորս գիտենք, եւ հենց տիպիկ Գեղարքունիքի մարզին բնորոշ երգեր, որոնք Տուրսան եկել հենց մեր բարձրությունները։ Մի բան էլ փորձում են հիմա վենդը, ու շատ լավ մի հատ երգ ունենք մշակած արդեն, ներկայիս մեր օրյա կոմպոզիտոր մարդիկ, ովքեր երգեր են գրել ժամանակին, գուցե իրենք երաժշտական խմբեր են ունեցել, կատարել են, հենց Սևանցիներ, եւ արդեն շատ երկար տարիներ այդ երգերը ոչ ոք չի կատարում, եւ հիմա փորձում ենք այդ երգերը նորից ոնց որ նոր կյանք տալ, ու շատ հավես ու շատ նոր գործիք հավորմամբ լրիվ ուրիշ տեսք են ունենում։ Մի ցավոտ թեմայի եմ ուզում անդրադառնալ, Սևանի մասին կան երգեր, որոնք այդքան էլ ժանրի մեջ չեն, ոչ էլ եթերային, որ ես հիմա դրանք փորձեմ մեջբերել Սևանի մասին, Սևանը որ մի օր հարց է դառնալու կամ չէ։ Իրականում մենք անցած տարի Սևանը եւ այլն, Սևանի մասին երգ երբ է լինելու։ Սևանի մասին հիմա մեր խմբի մյուս անդամ Արմենակը իր քրոջ հետ այդպես ունեն մի քանի գրված երգեր, որոնցից երկուսը մենք արդեն գործիքավորել ենք, մեկը այդպես Սևանի մասին է բնականաբար, մյուսը Մայրիկ։ Այդ երկու գործերը հիմա մեր երգացանկում այս պահին կան։ Ոչ, ես ձեզ հետ լրիվ համաձայն եմ, որովհետև մենք անցած տարի երգեր էինք փնտրում հենց Սևանի մասին։ Եվ եկաք իմ ասած երկու երգեր։ Միայն փոխբերքեր, ցավոք սրտի, հա։ Շատ մեկ երկու երգ, որ մի քիչ կապված է Սևանի սիրունության ու իր բարիկների հետ, բայց այնուամենայնիվ մենք այդ խնդիրն ունենք, սիրելի կոմպոզիտորներ, խնդրում են շատ, Սևանը շատ լավն է եւ արժի իր հասին նորմալ նոր երգեր գրել։ Այսինքն ինձ մոտ մի փոքր բաց մնաց, այսպես ասած, դուք ուսումնասիրում եք, գնում եք, չգիտեմ, գյուղեր, զրուցում եք, հավաքագրում եք, բանահավաքությամբ եք զբաղվում նաև։ Մեր երիտասարդական ակում, Սևան երիտասարդական ակում հասարակական կազմակերպության, հա, շրջանակներում արդեն 2 տարի այդպիսի մի ծրագիր ենք իրականացնում, կոչվում է Երկեր Գեղարքունիքից, եւ շրջում ենք մեր մարզի տարբեր համայնքներով, գյուղերով ու քաղաքներով, զրուցում ենք այդպես տեղի բնակիչների հետ, հիմնականում տատիկների եւ պապիկների հետ, իդեպ մեր YouTube-յան ալիքներում նաեւ տեսահոլովակներ կան, որոնք կարող եք դիտել։ Երգում են, մենք այդ երգերը ձայնագրում ենք, հավաքում ենք, հետո դրանք մշակվում են, դառնում են գրքույկներ ու սկսվում են տարածվել։ Հիմա շատ լավ փուլում ենք երգերից 3-ը, մշակութային նախարարության հետ ենք անում այս ծրագիրը հիմնական, ոչ ընդհանուր մշակութային
ժառանգության պահպանման կոնտեքստում եւ փորձելու ենք այս երկրից 3-ը հայկական տարբեր բենդերի հետ ձայնագրել ու դարձնել ոնց որ ավելի պոպուլյար։ Գանք դեպի ոչ միայնակ տաղավար դատացումին, որովհետեւ ահա տեսեք գեղեցկուհուն, գեղեցկուհուն թե գեղեցիկին, ինչպես ենք վերաբերվում, գեղեցկուհուն, մեկ երգ է պետք ներկայացնել, որ երգն է ընտրված եւ երբ որ խոսեցինք rock and roll-ից, այսպես լայն ժպտացին, արդյոք rock and roll-ի տարեր կան եւ ինչ ժանրի մեջ եք գործիքավորում, այո։ Ես ինքս նվագում եմ ծանր ժանրի մեջ, metal, rock կամ heavy metal, բայց այս երգը, որ այսօր ցուցադրելու ենք, ոնց ասեմ, ավելի լավ ներկայացնելու ենք բոլորին, այսինքն մեր տարածաշրջանի երգերից հա փորձել ենք ավելի folkloric, ավելի այսպես բարային սարքել իրան։ Լավ կն է ռոքային կլներ, եթե իմ հետ նաև Արմենական կողնել լնեին, կարանային այսպես ակամպանիմենտ լներ։ Բայց ունենք այն, ինչ ունենք, արդյոք։ Այսինքն մենք այսօր գեղեցիկ կատարում ենք վայելելու։ Առաջին անգամ են լսում մարդիկ։ Ես անհամբեր եմ գնալու փառատոնին, թե սա պարզապես փառատոնի ընթացքում գեղարվեստական խումբը ինքն է ընտրելու երգերից առաջարկ, բայց կա, այո, առաջարկված երգեր։ Սա ֆավորիտների ցանկում է։ Հա, մեր ֆավորիտը։ Խնդրեմ, արդյոք երգի վերնագիրը խնդրեմ։ Այսօր իր գուն։ Այսօր իր գուն։ Սա ձեր բարբարով է, սորի իր գուն։ Այսօր իր գուն։ Այսօր իր գուն։ Սևանի տարածաշրջանի Դդմաշեն գյուղից ենք այս երգը գտել, այնպես շատ կար, շատ մի քիչ էլ նույնիսկ հումորային։ Հումորային։ Հա։ Շատ լավ, տիպիկ գարնանային առավոտվա երգը։ Խնդրեմ։ Բեն ձեր մեզ մոտ։ Այսօր իր գում ու պատ ու կատ ու ույաման, վիզաչու տանգոր ու չտատ ու ույաման։ Այսօր իր գում ու պատ ու կատ ու ույաման, վիզաչու տանգոր ու չտատ ու ույաման։ Ես էլ կարծեցի արդեն կիսաձայն պիտի ասեր բիձաճուտ։ Բիձաճուտ։ Արդեն կիսաձայն էլի։ Բիձաճուտոն հարսի տերա վույաման։ Ինչա նշանակում սա։ Ինչ որ հարսանիքից առաջ երկվող այդպես կենցաղային ֆոլկի մեջ տարեր պարունակող շատ կենցաղային դրա։ Միտեղ բիձա, միտեղ ճուտո, սրանք բիձաճուտոն նույն մարդն է։ Բիձա ճուտա ճուտոն մականունն է։ Ահա, լավ, հասկացա։ Այն հիմա անգամ եկա։ Դե չէ մտածում եի եւ բիձա եւ ճուտո իրար։ Ճուտո բիձա։ Հրաշալի է։ Նրանք Սևան երաշտական փառատոնին մասնակցել են եւ ընդհանրապես որքան ժամանակ է գամախումբը գործում։ Չէ, գամախումբը իրական նոր է ձևավորվել, հետեւալ ամսից, բայց այս տարի նրանք այո հդիմել են Սևան երաշտական փառատոնին, հուսով եմ մեր գեղարվեստական խումբը բարի կգտնվի եւ նրանք կընտրվեն։ Չէ, իրական կընտրվեն, որովհետեւ շատ դժվար է փոքր քաղաքներում այս տեսակ գործունեություն ծավալել եւ մարդկանց բնականաբար պետք է միշտ ողքեվորեն եւ այո մեր ժպիտը մեծացավ, երբ որ ասեցիք rock and roll, որովհետեւ մենք ամեն տարի ամռանը ունենք rock and roll թեմայի մեջ, նաեւ folk եւ rock and roll ժանրերի մեջ երաշտական փառատոն, որը ամեն օգոստոսի առաջին շաբաթ ու կիրակի, այս տարի օգոստոսի 6-ին եւ 7-ին տեղի ունենալու եւ Սևան Music
Սևան միջազգային երաժշտական փառատոն։ Սևան միջազգային երաժշտական փառատոն։ Այո, որին այս տարի այո նաև հայտեր ներկայացին մեր տեղացի առաջին անգամ շատ հայտեր։ Իսկ դրսից մասնակիցներ ունենում ենք, օրինակ Գրենոբլից գուցե ինչ-որ մասնակից։ Այս տարի Գրենոբլից հայտ չունենք, բայց մենք դարձել ենք իրականում միջազգային հենց առաջի տարին այն բանի հիմա վրա, որ Գրենոբլից ևս մի երկու երկրներից հայտեր ունեցանք, այսինքն իրենք էլ նաև պատճառ դարձան, որ մեր ստատուսն ավելի բարձրանա, սկսենք ավելի այլ շրջանակներով աշխատել։ Պարզ է, Գրենոբլը նաև այսպես տակ է ձեզ համար, որպեսզի իրականում Սևանը բավականին շատ ծրագրեր ունի Գրենոբլի հետ, թե տուրիստական ոլորտում, առողջապահական և նաև այս դեպքում մշակութային, հա, այս տարի դեռ չունենք Գրենոբլից հայտ, չնայած ունենք դեռ 3 օր։ Ասացիք դեռ չունենք հայտերը մինչև երկու։ Մինչև ապրիլի 15-ը։ Մենք ունենք հայտեր մինչև մարտի 31, բայց շատ մեծ տրաֆիկ եկա վերջին օրերին մեր կայքի վրա և մեր կայքը այսպես ստոպ արեց, հա։ Ու ստիպած եղանք մի քիչ երկարացնել ժամկետը։ Ներկայումս մոտապես 45-46 հայտ ունենք և այո, աշխարհի մոտ մի 6-7 երկրներից։ Ավստրիա, Ռուսաստան, Ֆրանսիա, Վրաստան, 46 հայտերը բոլորը կարող են գալ մասնակցել, թե 46 հայտերը պետք է դեռ մաղեն։ Չէ, այդ հայտերը պետք է դեռ մաղեն։ Մոտապես 16 խմբեր, բենդեր, որոնք որ եթե տեղացի թե արտասահմանյան, եւ ի դեպ շատ սիրում ենք պահել այդ բալանսը թե սկսնակների եւ պրոֆեսիոնալների, որպեսզի իրանց երկուսի համար էլ հետաքրքիր լինի, թե նոր բենդերի ծանոթանալ եւ իրանց համար էլ ինչ որ մեկին ձգտել հասնելու շփումներ ապահովել։ Արտասահմանցի արտիստները շատ կմահաճ են եւ նրանց ամեն կերպ պետք է բավարարել նրանց կենցաղաբարությունը եւ այլն, որտեղ են նրանք ապրելու, ինչպես են ներսում։ Եվ ի՞նչ գումարների մասին է խոսքը հասարակ։ Իրականում ապրելու են Սևանում։ Մեր փառատոնը ոչ կոմերցիոն է, այսինքն բոլոր երաժիշտները, ովքեր մասնակցում են փառատոնին որպես երաժիշտ, իրենք առանց հոնորարի են մասնակցում, այդ հստակ դրված մեր պայմաններից է, հա, որովհետև փառատոնը ունի բնապահպանական մեսիջ, ոնց որ ինքը տարածում է մշակույթ Սևանա լճի հանդեպ։ Մեր փառատոնի կարգախոսն է ուղերձն է, կարգախոսն է փոխենք երաժշտությամբ եւ ուղերձն է տարվա մեջ 1 օր ասենք շնորհակալություն Սևան, եւ ուրեմն բոլոր մարդիկ, ում համար շատ կարեւոր է այդ լճի հանդեպ մշակույթի քարոզը, իրենք միանում են գաղափարին, այսինքն իրենք դառնում են մեր թիմակի։ Այսինքն երաժշտությունը նպատակը չէ, երաժշտությունը միջոցն է, որպեսզի Սևանի հանդեպ իրականացնենք նպատակը։ Այո, ահա, եւ դա է պատճառը, որ որպես այդպեսին հոնորար չկա, բայց մենք հոգում ենք բնականաբար երաժիշտների Սևան գալու, իրենց կեցության, բացի միջազգային, այսինքն միջազգային շարժունակության։ Տոմսերը ձեր վրա։ Տոմսերը մեզ վրա, չէ՞։ Չէ, ձեր վրա չէ, արտիստների վրա։ Այո, այո, այո։ Բայց կեցությունը ապրելը, ինչ որ իրենց ժամանցը հետաքրքիր դարձնելը բնականաբար մեզ վրա։ Հրաշալի, եկեք մի փոքր բնապահպանական թեմայից խոսենք, որովհետև սա և կնճռոտ, և ցավոտ թեմա է մեզ համար։ Ինչ վիճակում է հիմա Սևանը։ Հիմա շատ լավ բարևում եք ձեզ, բայց հուսով ենք այս տարի, անցած տարի իրականում շատ ավելի թեթև անցավ են ծանր օրերը, որ ասում ենք Սևանը լիճը ծաղկում է եւ այլն, հա, շատ ուրախալի էր, որ մի քիչ ավելի թեթև տարանք այդ հատվածը, որովհետև շատ կաշ տվեց եւ շատ ավելի թեթև էր ծաղկած վիճակը, բայց ամեն դեպքում այս այն խնդիրն է, որ ինձ թվում է ամբողջ հայ ազգին աշխարհին վերաբերվում խմելի ջրի պաշարների մասով։ Այո, եւ հատկապես հայ ազգին, եւ ինչը շատ կարեւոր է, ու մենք հասկացել ենք, որ մարդկանց ասել մի բան մի արա, չի ավելի ազդեցիկ, քան իրեն սովորեցնել սիրել այն բանը, ինչի հանդեպ պետք է լինի խնամքով եւ վերաբերմունք ունենալ։ Եվ այդ ոնց որ այդ բանն ենք վերցրել։ Նու բոլորս ապրում ենք, հատկապես մենք ովքեր որ ապրում են լճի հարակից տարածքում, պետք է իրենց վրա կրկնակի երակի անգամ զգան այդ պատասխանատվությունը այդ լճի հանդեպ վերաբերմունքի։ Այնպես որ գոնե մենք մեր մասով անդադ այդ քարոզն անում ենք։ Եվ գոնե վերաբերմունքը նաև վարակիչ կլինի Հայաստանի բոլոր մարզերի բնակիչներին։ Երբ է տեղի ունենալու կարևոր փառատոնը։ Եվ ի՞նչ ակնկալիքով եք գնում փառատոնին, ի՞նչ ակնկալիքով եք ուզում, ի՞նչ հաղթանակով եք ուզում վերադառնալ։ Ունենք, որ սկզբնականում դեռ Սևանում մեզ ճանաչեն որպես լավ բենդ, ու հետո որ կարողանանք զգանք մեզ լավ Գրենոբլում, որ գիտենք Սևանում մեզ սպասողներ կան, ուրախ են մեր համար, որ գնացել հասել ենք այնտեղ, թույն փառատոն ենք անում։ Կարծում եմ ոչ մենակ Սևանում։ Իսկ կարծում եմ, իբրև անհատ, իբրև գիտարահար, թե նաև երկերի հեղինակ կամ երկան,
Այո, ինչով ես զբաղվել միջև գամային միանալը։ Միջև գամային միանալը զբաղվել եմ երաշխությամբ, հիմա ծրագրավորմամբ եմ զբաղվում, բայց երաշխությունը ցույց չի տալիս հեռանալ իրենից։ Հա։ Բայց միշտ հակառակն են շատ ներասում, թե երաշխությունը, որտեվ IT-ի մեջ փողը շատ։ Ինչքան էլ IT-ի մեջ փողը շատ է, իմ համար նենց ավելի շատ արվեստն է, ավելի կարևոր։ Ամեն, ասենք այս բարերի իհարկե բացի գիտարից նվագումն է նաև բարաբան ու վերջերս էլի բենդի շրջանակներում սովորեց նվագել շրթարմոն եւ թար եւ թար արդյոք գեցեք որովհետեւ ձեր մասին խոսում են ուրիշները համեստությունը միշտ էլ պետք է մենք ակնկալում ենք որ առաջիկայում ձեզանից կստանանք նոր հոլովակներ նոր կատարումներ նոր հետաքրքիր նորություններ կբերեք երաշտական ասպարեզում կբերեք ձեր ձեռագիրը Շնորհակալ ենք եւ ուրախ ենք, որ նման նախաձեռնություններ եք իրականացնում մեր մարզերում եւ չեք թողնում, որպեսզի երաշտական պատմությունը կորչի, այլ կենթանացնում եք եւ ներկայացնում եք հասարակությանը։ Այո, ես էլ հիշեցնեմ մեր հյուրերին, Գամա խմբի բաս գիտարահար Մերի Մկրճյան, այսպես շատ լայն ժպիտով ենք ասում, սոլո գիտարահար Արտյոմ Ադամյան եւ Սևան երիտասարդական ակումբ հասարակական կազմակերպության նախագահ եւ Գամա խմբի համակարգող Գոհար Մնացականյան։ Շնորհակալություն ձեզ Մեր գործընկերաստերը դեղատների ցանցի կողմից, կին բրենդի, բերանի խորոչի, խնամքի պարագաներ։ Ես էլ ուղարկեմ Արտյոմին։ Հիմա փոխանցում եմ Արտյոմ։ Իբարկացիր։ Խնդրեմ, ձեզ բարի հետ վերադարձ Սևան, հրաշալի եղանակ արևային տակ, որպեսզի ամեն բան լավ լինի։ Իհարկե Գրենոբլի մեր հայրենակիցներին ասում եմ գնացեք եւ գամային աջակցեք։ Մենք էլ այստեղից ենք աջակցելու ձեզ եւ վստահ ենք, որ ամեն շատ լավ է անցնելու։ Շնորհակալություն։ Մենք գնում ենք Գովազդի բարեկամներ, հետո վերադառնում եւ շարունակում ուղիղ ընթացքը։ Գնացինք։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։